Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Բարձես, Տիկին Արաքելյան, շնորհակալություն։ Դուք Աղեկյան, ինչու Արաքելյան, ոչինչ այսօր առավոտից աշխատում եմ և շատ լարված օր է, հրապարակում այլևս գնդակահարում են, թեմաները գիտեք, խնդրեմ խոսքը փոխանցեմ ձեզ, Տիկին Արաքելյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Եվ սահմանին մահ ունենք զինվորի, հրապարակում գնդակահարում են նրա մարդ Նիկոլ Իվանեն ասել։ Գիտեք, որ այսօր ԲԴԽ-ի նախ ղեկավարը պայթեցրեց ուղղակի, հա, թե ներկայիս ԲԴԽ-ի ղեկավարն ինչ է կատարում։ Այսպիսի իրավիճակ, խնդրեմ։ Շատ շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե սկզբում, մինչև ողջունելը բոլորիս, ցավակցում եմ երեք եւ մեր երիտասարդ զինվորի մահի համար եւ այն սպանությունների համար, որոնց ականատես եղանք, եւ չի բացառվում, որ հաջորդիվ կլինենք անձամբ ես, դուք եւ մյուսը, որովհետեւ այսօր գործող իրեն իշխանություն հրճակածը հայտարարել է, որ ինչ ուզեն, ոնց ուզեն, ինչքան ուզեն, անելու են։ Հիմա սկսենք նախ առաջին հերթին Հայաստանի Հանրապետությունում քաղ բանտարկյալների առկայությունից։ Հայաստանում մենք այսօր ունենք քաղ բանտարկյալներ, հայրենասեր հայորդիներ, Նարեկ Մանթաշյան, Գերասիմ Վարդանյան, Գրիգորի Խաչատուրը, Արմեն Գրիգորյան, բոլոր այդ տղաները, ովքեր այսօր բանտերում են, կալանավայրերում են իրենց քաղաքական հայացքների համար, սրանք ամոթն են ոչ միայն մեր հասարակության, այլև ամոթն են այն իշխանության, որն իրեն իբրև թե հայտարարել էր Թավիշոտ, Սիրոտ, չգիտեմ, Դուխոտ եւ այլն, եւ նաեւ ամոթ ու նախատիկ այն բոլոր օտարերկրյա դեսպանատների աշխատողներին, դեսպաններին, ովքեր այսօր գործում են, հավատարմագրեր ունեն հանձնած Հայաստանում եւ գործում են Հայաստանի Հանրապետությունում։ Բոլոր դեսպանները պետք է այսօր հայտարարություններ անեին, պետք է հայտարարություններով հանդես գային եւ հանդիպեին մեր երկրում ղեկավար նշանակված Դուխով մարդասպանի հետ։ Պետք է ասեին, ինչ է տեղի ունենում այն մարդկանց հետ, ովքեր քաղաքական այլակարծություն են արտահայտում։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ մայր օրենքով սահմանված է, որ ես, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ունեմ կարծիք արտահայտելու իրավունք, դա իմ սահմանադրական իրավունքն է, եւ այդ կարծիքը արտահայտելու համար ես ստանում եմ քրեական գործեր, որոնք բազմաթիվ են ոչ միայն իմ, այլև շատերի սպարագայում, բայց սրանք երկրորդական են, երբ մենք ունենք քաղ բանտարկյալներ Հայաստանի Հանրապետությունում 21-րդ դարում, այն պարագայում, երբ եթե մի քանի տարի առաջ, մինչև 2018 թիվը կլիներ այսպիսի իրավիճակ, ապա այդ նույն ԵՄ, ԱՄՆ եւ այլ դեսպանները, որոնք այսօր ջայլամի քաղաքականություն են վարում, մտել են իրենց խուցերը եւ իրենց ստոր եւ հայակործան իմ երկիրն ու պետությունը կազմականդող ու կործանող ստոր գործունեությունը ծավալում են տակից, ինչպես ընդունված է ասել, նրանք բոլորը պետք է այսօր, ինչպես ասում են, պերսոնա նոն գրադա հայտարարվեն իմ հայրենիքում։ Եթե նրանք այսօր ոչինչ չունեն ասելու իմ երկրում ղեկավար նշանակված, իսկ Ալիևին կիրթ ու կառուցողական հայտարարած այդ դուխոտ, բայց իրականում վախկոտ, հայասպան, մարդասպան, այդ Թավիշի անվան տակ բռնապետին, ուրեմն նրանք իմ երկրում այլևս գործունեություն իրավունք չունեն ծավալելու։ Սա ես ասում եմ որպես հայ մարդ, որը մտահոգ է իր հայրենիքի լինելիությամբ, որը ոչ միայն պատերազմից հետո է ակտիվացել, այլև հենց առաջին օրից, որ օրվանից, որ Դուխը եւ Թավիշը ու այդ կեղծ սերը եկել են եւ ժողջ ջանի ականջներին ամեն օր լապշա են լցրել եւ սկսել են Facebook-ը որպես կառավարման միջոց օգտագործել, բոլորիս դարձնելով իրենց կառավարման գործիքները։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում իրավիճակ է աննախադեպ։ Երբևէ որևէ կառավարության ժամանակ դուք չեք կարող հիշել այնպիսի ժամանակահատված, մեկ օր կամ մի քանի օր, երբ եղել է, որ երկրի ղեկավարի հանդեպ այլախոհության համար օրը ցերեկով
կամ օրը գիշերով, չգիտեմ ինչպես ուզում եք ասել, մարդ սպանվեր Հայաստանի Հանրապետությունում և մնային մարդասպանները անպատիժ։ Օրը ցերեկով Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում սպանվեց դաժանաբար հղի կինը, երկու հոգի այդ ընտանիքից զոհվեցին, դաժանաբար մորթվեցին, ինչ է թե մի երախը արյունոտ ջիվաղ տեղափոխվում էր։ Եվ ոչ մեկը չկրեց պատասխանատվություն, նույնիսկ այն ոստիկանության աշխատակիցները, որոնք որ պարտավոր էին երթևեկությունը այնպես կարգավորել, որ ոչ մի, նույնիսկ կենթանի, ուր մնաց թե մարդ, չհայտնվեր այդ կատաղած Շարասյան ներքո, անիվների ներքո։ Այ երբ որ մենք լռեցինք ու համակերպվեցինք, ընդամենը մոմավառություն արեցինք ու խնկարկեցինք, հոգու հանգստության համար մեր զոհված չծնված երեխայի և նրա երիտասարդ մոր համար, այդ օրը մենք բոլորը ստորագրեցինք, որ այսօր մենք արդեն ունենք կրկին սպանություններ, կրկին հայորդիներ են սպանվել, երիտասարդ, 28-ամյա, 27-ամյա տղաներ են սպանվել մեր անտարբերության պատճառով, որովհետև մենք մեր անտարբերությամբ թույլ ենք տվել, որ հետագայում ևս այսպիսի սպանություններ լինեն։ Այ երբ որ հայտնի օլիգարխի ազգականները Երևան քաղաքում մարդ են սպանում և ազատության մեջ են, բայց հայրենիքի համար մարտնչողը, կառավարության շենքում եռագույն դրոշը ծածանողը, ով առողջական լուրջ խնդիրներ ունի, ով բոլոր պատերազմներին ներկա է եղել և հաղթանակներ է կերտել, բոլոր նրանք, ովքեր հայրենասեր են, այսօր փախբանտարկյալի կարգավիճակ ունեն, և մենք ազատ ենք, և մենք անտարբեր, ազատ ամեն մեկս մեր կյանքն ենք ապրում անտարբերության մեջ, ասելով ընդամենը պաշտոնակռիվ է։ Այ մենք արտոնում ենք, որ վաղը, ցավոք սրտի, այս ողբերգական դեպքերը լինեն մեր ընտանիքներում, մեր հարազատների մեջ, չնայած այնքան քիչ ենք մնացել, որ բոլորս արդեն մեկ ընտանիք ենք։ Սիրելի հայրենակիցներ, ես նաև ուզում եմ անդրադառնալ, որ այդ հայտնի ձայնագրություններին, երբ որ այսօր հայտարարվեց, բառացիորեն հստակ հայերենով հայտարարվեց, որ միայն թե իշխանության գլուխ չկանգնի Ռոբերտ Քոչարյանը։ Ինչու՞, հարց, ինչու՞ չկանգնի Ռոբերտ Քոչարյանը։ Ծանոթ մի կին, ով ոչ մի, կարելի ասել, ուղղակի հայ մարդ է և անհանգստացած հայրենիքի ճակատագրով, այս կամ այն թևի ներկայացուցիչը չէ, հետաքննելով, թե նախկինում մեր ղեկավարները տարբեր տարիներում բանակցային փուլերում ինչպիսի ելույթներ են ունեցել, երեք հանդիպման ժամանակ ինձ հայտարարեց, որ այնպիսի առաջնորդ, այնպիսի նախագահ, այնպիսի երկիրը կառավարող անձ, ինչպիսին եղել է պաստորեն Ռոբերտ Քոչարյանը, մենք երբևէ չենք ունեցել, որովհետև նա կարողացել է բազմաթիվ դիվանագիտական հանդիպումների, բանակցությունների ժամանակ Արցախի և Հայաստանի շահերը ներկայացնել են պես, ինչպես հարկ է եղել հաղթողի տեսակետից և միայն իշահ ի նպաստ Հայաստանի և Արցախի լինելիության։ Իսկ Սփյուռքում ասեմ ձեզ, որ երկրորդ նախագահը վայելում է մեծ սեր և ունի մեր սփյուռքահայերի աջակցությունը։ Հայրենասեր ղեկավար պետք չէ Հայաստանի Հանրապետությանը, այսպես կարծում են իմ մանկությունը գողացած Լևոն Տեր-Պետրոսյանականները, այսպես կարծում են ոչ մի թիզականները, որոնք իրենց ծրիստներ են անվանում, և այսպես կարծում են Սորոսականները, ովքեր իրավապաշտպան լինելու անվան տակ, ստանալով բազմաթիվ միլիոնավոր դոլարներ բացասարակության հիմնադրամներից, Եվրամիության գրասենյակից, ԱՄՆ դեսպանատնից, և ինչու չէ, ինչպես արդեն բացահայտվում է, որ Սորոսական այդ բացասարակության հիմնադրամներով շորային կազմակերպություն են, այսինքն նաև ստացել են մեր թշնամի պետություններից գումարներ, նրանք իբրև թե իրավապաշտպանի անվան տակ լայն գործունեություն են ծավալել։ Սակայն այսօր, երբ Հայաստանում ամենաթողություն է անպատժելիության մթնոլորտ է, այդ իրավապաշտպանները չկան։ Այդ իրավապաշտպաններից քանիսն են այցելել մեր քաղբանտարկյալներին։
Հելսինկյան ասոցիացիան, Հելսինկյան Վանաձորյան ասոցիացիան, այնտեղ կա Նինա Կարապետյանց, այնտեղ կա Զարուհի Հովանիսյան, էլի մի քանի իրավապաշտպան կազմակերպություններ, ովքեր իբրև թե զբաղվում էին մարդկանց իրավունքների պաշտպանությամբ Հայաստանի Հանրապետությունում. Նրանք այցելում էին բանտեր, ես հիշում եմ Արթուր Սակունցը շատ ակտիվ էր եւ կալանավորների եւ կալանավայրերի եւ կալանավորների իրավիճակի մասին բազմաթիվ զեկույցներ էր ունենում, հրապարակում ելույթներ էր ունենում, հարցազրույցների էր ներկալինում բանավեճերի, իսկ այսօր մեր քաղբանտարկյալներ ունենք, բայց այս պարոնայք լուրը մենք ունենք օրը ցերեկով սպանվող հայեր, հայուհի, հղիկին եւ զրո ուշադրություն։ Այսինքն հստակ հասկանալի է, որ ինչպես եւ ասում էինք այս 4 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը վերածվում է եւ դառնում է Օսմանյան կայսրության վիլայետների հերթականը։ Եվ մեր անտարբերությամբ, երբ որ մենք ասում ենք, որ գիտեք, մենք մեր անտարբերությամբ դառնում ենք սրա կառուցողներից մեկը, կազմակերպիչներից մեկը։ Հետագայում այնպես չլինի, որ ասեն, «Վայ, դե մենք ինչ իմանայինք»։ Իմանայինք։ Ուսումնասիրեք պատմություն, ուսումնասիրեք ինչ է եղել, ուսումնասիրեք, թե ինչպես են կազմակերպում պետությունները, եւ Սորոսականների սիրելի Սորոսը ասում է, որ պետությունը պետություններ քանդելու համար ինձ պետք պատերազմներ պետք չեն։ Մի խումբ անուղեղ կառավարելի ապուշներ տվեք, եւ ես կկազմակերպեմ տվյալ պետությունը։ Ովքեր են այսօր Հայաստանի Հանրապետությունում նախարարներ, ովքեր են այսօր Հայաստանի Հանրապետությունում նախագահի օգնականներ կամ խորհրդականներ, ովքեր են այսօր Հայաստանի Հանրապետությունում ազգային ժողովի իշխանական պատգամավորներ։ Եթե մենք բացում ենք փակագծերը եւ ուսումնասիրում ենք նրանցից յուրաքանչյուրի կենսագրությունը, նրանցից յուրաքանչյուրի գործունեությունը, թե Հայաստանի Հանրապետության, այսինքն մեր հայրենիքի հանդեպ նրանք ինչպիսի վերաբերմունք ունեն, ապա պարզ է դառնում, որ մեր հայրենիքը եւ մեր ծնողներից մեզ ժառանգած պետությունը եւ պետությունը, որը պետք է մենք ժառանգենք մեր զավակներին, լիովին վտանգված է։ Ահա այսպիսի հայրենիքում մենք ապրում ենք, վտանգելով յուրաքանչյուրի կյանքը, ոչ միայն այլախոհության համար ենք վտանգված, այլև վտանգված ենք էպիդեմիոլոգիական վիճակից, որովհետև ամենուրեք ամենաթողություն է, եւ Երևանն է աղբի մեջ շաղախված եւ մարզերը, եւ մենք տեսնում ենք, որ այս մարդիկ ոչինչ չեն անում, այլ ընդամենը նստած իրենց պարգևավճարները, իրենց աշխատավարձերը, իրենց գործուղումների գումարները, իրենց ծառայողական մեքենաները, թիկնազորները, իրենց շարմել շեյխերում եւ չգիտեմ որտեղ հանգստության վայրերի մասին են մտածում եւ այդ բոլոր կարիքները հոգում են։ Մենք այսօր ունենք պատգամավորներ, ովքեր չունեն բարձրագույն կրթություն։ Մենք այսօր կառավարվում ենք անձի կողմից, ով չունի բարձրագույն կրթություն իրականում, այլ ընդհանրապես վարչապետ նշանակվելուց հետո նրան այդ բարձրագույն կրթության մասին հավաստող հաստատուղթը ֆորմալ առումով նրան նվիրվել է։ Արդյոք մենք, որ ունեցել ենք Վիկտոր Համբարձումյան եւ այլ մեծեր, թույլ տալու իրավունք ունենք, որ այսօր մեզ կառավարեն անգրագետների մի տրցակ, որոնք բոլորը ի դեպ անխտիր իրենց կրթությունը, այսպես ասած կրթությունը, իրենց դաստիարակությունը ստացել են Թուրքիայում։ Թուրքիայում թուրքական ազգայնական համալսարաններում եւ պարզ է, թե ինչպիսի հետևանքներ են ունեցել նրանց վրա եւ ինչպիսի ազդեցություն են ունեցել թուրք դասախոսների կողմից իրենց դասերը։ Վստահ եմ, որ նրանք եւ տեսնում ենք նաեւ գործով, որ սրանք բոլորը իրենց թուրք դասախոսների դասերը լավ սերտել են եւ մեր երկիրը լիովին հասցնում են կազմակերպման։ Իսկ ես քիչ առաջ կարդացի նաեւ իշխանական պատգամավորներից մեկին, ում մեղսագրվում է, ում հարազատները որ արել են այս արարքը, այնտեղ նա իհարկե փորձում է արդարանալ, բայց ես ասեմ, որ ժողովուրդը երբեք չի սխալվում եւ ժողովրդի
ժողովրդական ասացվածքը հուշում է, որ չի լինում ծուխ առանց կրակի, եթե կա ծուխը, ուրեմն կրակն էլ եղել է, այնպես որ դուք չեք կարող ասել, որ այդ ծուխը ֆեյք էր, եւ եթե կարող եք ասել, ապա ներկայացրեք փաստական հանգամանքներ, փաստական ապացույցներ եւ կենցաղային հողի վրա մի տեղափոխեք։ Մենք հասկանում ենք, որ դուք լավ վարձատրվել եք Թուրքիայից եւ Ադրբեջանից եւ մնացած մեր երկիրը կազմակերպող երկրներից, որպիսի ընդրազանգվածի, հայ ընդրազանգվածի ականջներին լապշա կախեք եւ ասեք, որ այս ամենը սուտ է, ապա սուտը ապացուցեք։ Ինչպես որ ասում եք, որ Արցախը վաղուց էր հանձնված, բայց Ալիևը հրաժարվում էր վերցնել, ուղղակի Նիկոլը եկավ, հետո որոշեց, որ պատերազմով վերցնի, չունեք ոչ մի ապացույց, նույնը խնդրում եմ, ներկայացրեք ապացույցներ, փաստական հանգամանքներ, որ ձեր հարազատները այս մարդասպանության մեջ ներկայացված չեն եւ դրա իրագործողները չեն։ Իհարկե, կարծում եմ, դա անելը ձեզ համար դժվարություն չի լինի, որովհետև դուք դրա մասնագետն եք։ Մարտի 1-ի ոչրագործության հեղինակ Նիկոլի կազմակերպած մարդասպանությունները Հայաստանի Հանրապետությունում այսօր մնում են անպատիժ եւ դրանով իսկ արտոնում են հետագա մարդասպանություններ, որոնցից հերթական զոհերը կլինեն յուրաքանչյուրս, որովհետև այլախոհ ենք, որովհետև սիրում ենք մեր հայրենիքը եւ հայրենիքի զգացողություն ունենք եւ պահանջում ենք եւ մեր գործունեությունը ծավալում ենք այնպես, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը քարտեզի վրա լինի միշտ եւ առհավետ, եւ Հայաստանի Հանրապետության ապագա ղեկավարները ոչ թե բանակցեն, ինչպես ասում են, կզած ճիվաղի կարգավիճակով, այլ բանակցեն հաղթողի, բանակցային դիրքերը թելադրողի եւ պետության ղեկավարի կեցվածքով։ Այսօր ամեն ինչ աղավաղված է։ Աղավաղված է մեր կրթությունը, աղավաղված է մեր գիտությունը, աղավաղում են մեր մշակույթը եւ վերացնում են Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Տիկին Աղաքյան, ինչպես տեսակ, այսօր հայտարարվել է, որ հանրահավաքելիներն ու Ֆրանսիայի հրապարակը ԱԱՀ-ի ոստիկանություն գլխավոր դատախազություն, որովհետև երկու օր առաջ սահմանին սպանվեց հայ զինվոր, երեք արդեն, այսպես ասենք, քաղաքացիական արմահելության ականատես ելանք։ Համեցեք ձեր կոչը։ Ես կոչ եմ անում իհարկե մասնակցել այս ընդդիմության հավաքներին, մասնակցել, ակտիվ լինել, որովհետև յուրաքանչյուրից մասնակցությունից է կախված ընդդիմության դիմադրության շարժման հաղթանակը, այսինքն հայազգի լինելիությունը։ Այստեղ որևէ մեկը աթոռի կամ պաշտոնի կռիվ չի անում, մենք ընդամենը զրկվում ենք հայրենիքից եւ կոչ եմ անում, որ բոլորը ակտիվ մասնակցություն ցուցաբերեն այս հավաքներին եւ պայքարենք հայրենիքի համար։ Ուղղակի ընդդիմության առաջնորդներին, ընդդիմության կազմակերպիչներին հորդորում եմ, որ հետագայում հավաքները իրականացնեն այն ժամերին, որոնք աշխատանքային ժամեր են, որպիսի եւ գլխավոր դատախազությունում, եւ ազգային անվտանգությունում, եւ մյուս գերատեսչություններում, ուր որ երթերը պետք է լինեն, աշխատակիցներ լինեն, եւ ամեն ինչ ավելի նպատակային լինի, եւ նաեւ ես գտնում եմ ու առաջարկում եմ, որ առաջին հերթին արգելափակվեն Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված բոլոր դեսպանատների շենքերը, շենքշինությունները, քանի որ նրանք ասում են, որ սրանք մեր երկրներն են, մենք առանձին պետություն ենք, դուք պետություն եք այն հողի վրա, որը իմ երկրի հերոս տղաների արյամբ է ազատագրվել, դուք իմ հայրենիքի, իմ հայրենիքում, իմ երկրում, իմ պետությունում հավատարմագրեր ունեք հանձնած, ուստի դուք պետք է հավատարիմ լինեք եւ պետք է անտարբեր չլինեք մեր երկրում տեղի ունեցող մարդասպանությունների։ Մարդասպանությունը հանցանքներից թերևս ամենածանր հանցանքն է, կարծում եմ, որ տեղի է ունենում մարդու կողմից մարդուն կյանքի զրկելը, կյանքից զրկելը ինչի համար, այլակարծության համար, ինչի համար, իր սահմանադրական իրավունքից օգտվելու համար։ Եվ ես վստահ եմ, որ հետագայում, երբ որ մենք կսկսենք արդեն դեսպանատների շենքերը արգելափակել եւ դեսպանների աշխատանքին խոչընդոտել, դեսպանները ստիպված կլինեն
կանչել մարդասպանին եւ ասել ինչ ինչն է պատճառը, ինչն է դրդապատճառը, ովքեր են մարդասպանները եւ մարդասպանները պետք է կրեն իրենց պատիժը, իսկ մարդասպանությունը պետք է բացահայտվի յուրաքանչյուր դետալ, ինչպես ասում են դետալ առ դետալ, հանցանք առ հանցանք, սպանություն առ սպանություն, մաս առ մաս։ Ես կոչ եմ անում, որ երեկոյան ժամը 19:00-ին մեր բոլոր հայրենակիցները լինեն հավաքի վայրում։ Շնորհակալություն Տիկին Ավերյան, այսպես ասենք, դուք ձեր խոսքի սկզբում անդրադարձաք քաղաքական հետապնդումներին, ևս մեկ անգամ անվանական Արմեն Գրիգորյան Ավետիք Չարաբյանի գլխաչարտուրով, այս Գերասիմը, Նարեկը, Արմեն Գյուրը, Տարոն Մանուկյան եւ Միքայելը, չգիտեմ, ազգականներին իրական համակարգի ներկայացուցիչ։ Ճիշտն ասած, ես խոսք չունեմ այդ ձեր նշած համակարգերի աշխատակիցներին, որովհետև կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի ես իմ խոսքով դիմեմ Էրդողանին կամ Ալիևին, որպեսզի հրահանգները լինեն հստակ, որովհետև նրանք ապացուցեցին այդ ձեր նշած մարմինների աշխատակիցները իրենց գործունեությամբ ապացուցեցին, որ իրենք հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ մարդու, հայ քաղաքացու չեն գործում, ուստի ես նրանց հաշվում եմ պերսոնա նոն գրադայում երկրում եւ կոչ եթե ունենամ, ապա Էրդողանի եւ Ալիևի միջոցով իրենց փոխանցեմ։ Շնորհակալություն Տիկին Աղայան, շնորհակալ եմ շատ։ Ես պիտի խնդրեմ